Շարունակելու ենք միմյանց խաբել, գջլել, մաշկել։ Շարունակելու ենք անբարյացակամ լինել, նախանձոտ ու չար, պաշտոնամոլ, կարիերիստ, կաշառք տվող եւ առնող, թե ապրելու ենք մարդու նման արժանապատիվ։ Մենք այն ցեղն ենք, որ կարող ենք ապրել մեր պատիվը մեր ձեռքում պահած։ Ես խորհուրդ կտայի մեր մեկը մյուսին փոխարինող նախարարներին պաշտոնն ընդունելուց առաջ հարց տա իրեն, թե ինչ նշանավոր հետք է թողնելու պատմության մեջ այդ պաշտոնը գրավելուց հետո։ Ես երազում եմ, որ գիտակցենք, արյունով ետ բերած տարածքներից ոչ մի թիզ չենք կարող զիջել։ Պետք է ասենք պարզապես մենք, ինչպես հայերս լավ, բարի մարդիկ, ուզում ենք խաղաղասեր մարդիկ, ուզում ենք հաստատել դիվանագիտական փոխհարաբերություններ, ուրիշ ոչինչ։ Դրանից առևտուր կլինի, բան կլինի, ջանդամ, թող լինի։ Բայց եթե մոռանանք եւ ավելի հզոր թափով չշարունակենք պայքարել, որ թուրքերը ընդունեն իրենց անմարդկային արարքը, մեղմ ասած, ազգերը, ցեղերը, պետությունները մեզ պարզապես կարհամարհեն։ Ես միշտ հավատացել եմ հայոց հանճարին, շարունակում եմ հավատալ։